Քննարկում ենք հարց համար 40-ը Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի պահպանության ծառայության մասին օրենքի ընդունման և հարակից օրենքներում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերին համանություն տալու և անհետաձգելի համարելու մասին հարցը զեկուցող շրջակա միջավայրի նախարար Հակոբ Սիմինձյան։ Համեցեք, պարոն Սիմինձյան։ Շնորհակալություն, մեծարգու պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի պահպանության ծառայության մասին օրենքը և հարակից օրենքներում փոփոխություններ և լրացումներ անելու օրենքների փաթեթը։ Անվարչապետ, ասեմ, որ նման ծառայություն հիմնելը բխում է անտարային օրենսգրքից, նաև օրենքով կարգավորելը նույնպես անտարային օրենսգրքի պահանջը։ Ասեմ, որ փաթեթը մշակելուց մենք միջազգային փորձ ուսումնասիրել ենք, այդ թվում զարգացած երկրներում նման ծառայություններ կան թե չէ, կան և նաև մշակման ընթացքում մենք միջազգային գործընկերների հետ աշխատել ենք, այդ թվում են երկրներում, որ կառուցվածքով հենց այսպիսի ծառայություններ ունեն։ Մենք իհարկե նման ծառայություն հիմնելու անհրաժեշտություն հենց մեր խնդիրներով է պայմանավորված։ Մենք հիմա ուջամյա պահպանություն ենք իրականացնում անտառներում և ազգային պարկերում, և խնդիր կա 24 ժամյա հսկողություն իրականացնել, և այս փոփոխությունները միտված են հենց դրան։ Ինչ փոփոխություններ ենք փաթեթով առաջարկում, առաջարկում ենք անտարային կոմիտեն փոխարինենք շրջակա միջավայրի ծառայության, մենք համապատասխան փոփոխություն անում ենք պետական կառավարման համակարգի մարմինների օրենքում, առաջարկում ենք հայանտար պոակից և ազգային պարկերը կառավարող 6 պոակներից առանձնացնել պահպանությունը, ասեցի արդեն սահմանում ենք 24 ժամյա հսկողություն, ծառայողին իրավունք ենք տալիս իրավախախտման դեպքում արձանագրել իրավախախտումը, վարույթ հարուցել, վնասը չափել, և նաև եթե վարչական իրավախախտումների շրջանակում է դուգանք նշանակել, նաև իհարկե իրավախախտման դեպքում, եթե իրավախախտողը չի ենթարկվում ծառայողի պահանջներին, նաև ֆիզիկական ուշ կիրառել։ Գործնականում մենք, պարոն վարչապետ, առաջարկում ենք հայանտար պոակի 506 հաստիկը առանձնացնել և ազգային պարկերի պոակների 345 հաստիկները առանձնացնել և 1176 հաստիկային միավորով ծառայություն հիմնել։ Ծառայությունը իհարկե հագեցված կլինի ժամանակակից գործիքներով, կվերազինվի թե ծառայությունը, թե ծառայողները համապատասխան հանդերձանքներ կունենան, նաև իհարկե նախատեսել ենք, որ վերազինման համար մեր միջազգային դրամաշնորներից գումարներ կներգրավենք, և նպատակ ունենք 2024 թվականի հունվարի 1-ից սկսել գործընթացը և մարզային մեր կառույցներով 6 բաժանմունք ստեղծելով 24 թվին ավարտել ծառայության հիմնումը։ Շատ լավ, շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ըստ էության խոսքը նոր ծառայության ձևավորման մասին է խոսքը, բայց ըստ էության նոր պետական մարմին ստեղծելու մասին չէ խոսքը, որովհետև մենք մինչև հիմա մի փոքր զարմանալի կերպով ունենք անտարային կոմիտե, հայանտար ՓԲ և հատուկ պահպանվող տարածքներ, հիմա մենք ըստ էության անտարային կոմիտեն ենք վերակազմակերպում և օրենքի ուժով ստեղծում ենք շրջակա միջավայրի պահպանության ծառայություն։ Իհարկե այսօր առավոտ խոսել ենք նաև անվանման և բրենդինգի վրա, դեռ մինչև օրենքի ընդունումը կամ այդ ընթացքում աշխատենք, որովհետև կարծում եմ սա կարևոր հարց է։ Հիմա ինչի է ծագել նման անհրաժեշտություն։ Մենք գիտեք, ինչ սկզբունքային պայքար ենք փորձում մղել անտառների պահպանման և նաև բնապահպանական իրավիճակի պահպանման առումով,
Եվ մենք այս ընթացքում բախվում ենք մի իրավիճակի, երբ որ օրինակ երեկոյան ժամը 9-ին տեղի ունեցող ինչ-որ ծառահատման դեպք որևէ անտառում, երբ որ դա օրինակ հայանտարի անտառապահների կողմից եթե արձանագրվում է, հետագայում պարզվում է, որ արձանագրման պահին իր լիազորությունները կասկածել են, որովհետև ինքը ունի աշխատանքային ժամ, այդ աշխատանքային ժամը ունի սկիզբ եւ ավարտ, եւ աշխատանքային ժամից դուրս նման արձանագրություններ անելու իրավունք չունի։ Եվ մենք դեպքեր ունենք, որ նույնիսկ դատական կարգերով, եթե ես ճիշտ եմ հիշում, այդ համապատասխան ակտերը անվավեր են ճանաչվել կամ չեղարկվել են եւ այլն։ Երկրորդ խնդիրը, որ կա, մենք ըստ էության անտառների կառավարման եւ պահպանման գործառույթները միախառնված են, ինչը պրոբլեմներ է ստեղծում։ Ասենք Հայանտառ, օրինակ, մի ՓԲ-ի դեպքում ասեմ, Հայանտառում ներգրավված են եւ կոպիտ ասած ծառ կտրողները, ովքեր որոշակի գործառույթ են իրականացնում, եւ ծառ պահպանողները։ Եվ այսպես ասած ներքին շահերի բախում չկա, ասենք անտառապահները, ասենք ինքը Հայանտառ ՓԲ-ն ըստ էության անտառների կառավարումով է զբաղվում եւ ոչ թե անտառների պահպանմամբ։ Դրանք որոշակիորեն ՊՈԱԿ-ը, ՀՓԲ-ը, որոշակիորեն իրարից տարբեր են։ Հիմա եւ նաեւ բովանդակային առումով անտառների պահպանության կուլտուրայի հետ կապված մենք կարծում ենք նոր մտածողության անհրաժեշտություն ունենք։ Հիմա մենք ինչ ենք ուզում անել։ Մենք ուզում ենք Հայանտառ ՊՈԱԿ-ում եւ բնության հատուկ պահպանվող տարածքներում պահպանության անտառների պահպանությամբ զբաղվող հաստիկները առանձնացնել, անտառային կոմիտեն վերանվանել, դարձնել ծառայություն, պահպանությամբ զբաղվող մարդկանց հաստիկները տեղափոխել այս ծառայություն, այս հաստիկներում աշխատող մարդկանց վերապատրաստման դասընթացներ անցկացնել, այս մարդկանց եւ այս ծառայության համար ձեռք բերել անհրաժեշտ գույք, սկսած տրանսպորտային միջոցներից, դրանք կարող են լինել կվադրոցիկլեր, դրանք կարող են լինել ձնագնացներ, դրանք կարող են լինել ավտոմեքենաներ, դրանք կարող են լինել կենթանիներ, ասենք ձիեր կարող է նաեւ լինել եւ այլն եւ այլն, իրենց համար նոր բովանդակություն ստեղծել, նրանց համար սահմանել աշխատանքի 24 օրյա ըստ էության օպերատիվ նշանակության աշխատանք եւ նրանց վրա դնել անտառների եւ ընդհանրապես շրջակա միջավայրի պահպանության հետ կապված բազմաթիվ գործառույթներ, այդ թվում իրավախախտումները հայտնաբերելու, կանխելու, արձանագրելու, իհարկե պարզա, որ մեր մյուս իրավապահ մարմինների հետ համագործակցությամբ, եւ սրա համար ահա այս օրենսդրական փոփոխություններն ենք անում, ճիշտ է, բավական երկար ժամանակ ենք սա քննարկում եւ պետք է ասել, որ ահագին էլ ուշացել ենք, բայց ինչպես ասում են, լավ է ուշ, քան երբեք։ Հասկանում եմ իհարկե նաեւ, որ զուտ իրավական կազմակերպչական բազմաթիվ խնդիրներ կան, որ պետք է հաղթահարենք, եւ հիմա մենք մեր պրակտիկան հաշվի առնելով, նաեւ բարեկային ոստիկանության հաջող փորձը հաշվի առնելով, մենք մոտավորապես նույնը ուզում ենք պայմանական աշխատանքային մակարդակում էկոպարեկների ծառայության ձևավորում ենք ուզում իրականացնել, եւ բովանդակության եւ ձևի առումով հույս ունեմ, որ իսկապես մեզ կհաջողվի ստանալ այդ նոր ծառայությունը։ Խնդրեմ, պարոն վարչապետ, ասեմ, որ իրականում 7 ՊՈԱԿ-ներով մենք կառավարում ենք շուրջ 670,000 հեկտար տարածք, եւ ուջամյա պահպանությունը իսկապես անարդյունավետ է, հատկապես հաշվի առնելով հաստիկների ուջամյա գրաֆիկը։ Ասեմ, որ մենք տեխնիկապես հագեցվածություն ասելով բավականին լայն գործիքներ նկատի ունենք, սկսած ազդանշան տվող բավական լավ սարքերից, որոնք ծխի, ձայնի, դետոնացիայի դեպքում ազդանշաններ են տալիս, այդ թվում նաև նկարահանող սարքեր ենք ունենալու, և համակարգով նրանք կապված են լինելու այդ թվում նկարանող սարքերի դրոններին, որոնք հենց ազդանշանը լինի գնալու են, հետո իհարկե նաև ծառայողներն են մոտենալու, այսինքն
համալիր իմաստով մենք տեխնիկապես մեծ հագեցվածություն ենք ապահովել, որ այդ հսկայական տարածքները հնարավոր լինի հսկել եւ իրավախախտումները արձանագրել։ Իսկ ինչ ենք 6 ստորաբաժանումով նախատեսում, ինչի 6? Պարոն վարչապետ, քանի որ շրջակա միջավայրի նախարարության կառավարման տակ անտառներն են եւ ԲՀՊՏ-ներն են, մենք մարզային բաշխվածությունը ըստ այդմ ենք արել, այսինքն բնության հատուկ պահպանվող տարածքների աշխարհագրությամբ եւ այսինքն Սևան ազգային պարկի տարածքում կլինի մի ծառայություն, Դիլիջան պարկի տարածքում մի ծառայություն, հա, էդա տրամաբանությամբ։ Մենք մարզային տրամաբանությամբ ենք բաժանում անում։ Մեր մարզերը 10 են, չէ՞, ասացիք 6 ստոր։ Այո, մենք քանի որ օրինակ Արմավիրի մարզում ըստեյության անտարային հողեր չունենք, որ մեր լիազոր մարմնի կառավարման տակ է, օրինակ Արմավիրի մարզը դուրս է գալիս, Շիրակ Արագածոտն է միասին ենք անում, այսինքն մի մարմին ենք ստեղծում, Կոտայքը Գեղարքունիքը 1, Լորին, Սյունիքը Առանձին, Վայոցձորը եւ Արարատն ենք միացնում։ Շատ լավ, խնդրեմ, պարոն Թոմաս։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, կուզենայի նշել մի կարևոր հարց։ Ըստ էության Եվրոմիության տարածական տվյալների դիրեկտիվան, որը ընդունվել է, հիմքում դրված է եղել շրջակա միջավայրի պահպանության կարևորագույն խնդիրները, եւ այստեղ մենք ունենք մի այսպիսի կարևոր հարց, որը բաց է մնացել տարիներ շարունակ, եւ հիմա պետք է այս կառույցի ստեղծման հետ մեկտեղ մենք ձեռնամուխ լինենք այդ խնդիրների կարգավորմանը։ Ըստ էության մեզ մոտ արձանագրված չէ մեր քարտեզների եւ տարածական տվյալների գեոպորտալի վրա այդ բնության հատուկ պահպանվող տարածքների հստակ սահմանները, այսինքն սահմանները ճշգրիտ դեմարկացված եւ դելիմիտացված չեն, որը ժամանակ առ ժամանակ տեղում էլ հենց շփոթմունք է ստեղծում համայնքների հետ ճշգրտված այդ գծերի անցկացման եւ համապատասխան տվյալների կառավարման մասով, եւ ըստ այդմ կառավարության 86 որոշումով, եթե չեմ սխալվում 21 թվականին ենք ընդունել այդ որոշումը, մենք սահմանել ենք, որ համապատասխան տեխնիկական առաջադրանքները, որոնք որ պետք է օգտագործվեն տարածական տվյալների հավաքագրման համար, պետք է համաձայնության ուղարկվեն կադաստրի կոմիտե, որպեսզի այդ տեղեկատվության հավաքագրումը եւ այնուհետեւ կադաստրային քարտեզների եւ ազգային գեոպորտալի մեջ արտացոլումը լինի մեկ ընդհանուր կանոնակարգով եւ մեկ ընդհանուր կոորդինատային համակարգով, որովհետեւ ինչը որ նշեց պարոն նախարարը, որ տեղում պետք է տեղադրվեն տեսախցիկներ, հսկողական սարքավորումներ եւ այնուհետեւ անօթաչուների միջոցով հսկողություն իրականացվի, արդյունքում դա ասում է, որ դրանց ամբողջ բազայի մեջ պետք է ներդրվի միասնական քարտեզագրական համակարգ, որպիսի կոորդինատավորված մենք իմանանք, որտեղ է խախտում տեղի ունեցել եւ որտեղ ինչ փոփոխություն է տեղի ունեցել։ Եվ ըստ այդմ պետք է խնդրենք, որ ծառայության ստեղծման հետ մեկտեղ հանձնարարական ստանանք նաեւ համատեղ ուժերով մշակել է տեխնիկական առաջադրանքները, որոնք կօգնեն այս ամբողջ ինֆորմացիան հստակ ձևով եւ սահմանագծված արտապատկերել ազգային գեոպորտալում։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, ասեմ, որ սահմանազատման այս գործընթացը մենք իրականացնում ենք կառավարման պլանների մշակմամբ, 2023 թվականին Հայանտարի դեպքում ըստ էության ամբողջ տնտեսություններով կունենանք, ազգային պարկերում հերթականությամբ անում ենք, այդվում նաև միջազգային մեր ժամաշնորհների շրջանակում, այս պահին օրինակ ակտիվ փուլում է Սևան ազգային պարկի կառավարման պլանի մշակումը, որը նաև կոգնի այդ սահմանները եւ համայնքի ու ազգային պարկի սահմանները ընդգծելուն։ Շատ լավ, համեցեք։ Մի կարճ մեջբերում, եթե կան նման տեղեկատվություններ արդեն հավաքագրված, խնդրենք փոխանցեք, որպեսզի մենք այդ զոնաները կարողանանք արտապատկերել քարտեզների վրա։ Դե մենք ձեր հետ Սևան ազգային պարկի դեպքում աշխատում ենք, նաեւ Գեղարքունիքի մարզպետարանի, շուտով կավարտենք։ Շատ լավ, այստեղ շատ կարևոր է, հարգելի գործընկերներ, որ բովանդակային մասի վրա դրվի շատ էական ներդրում, ու այստեղ մեր միջազգային գործընկերներին պետք է խնդրենք, որ նաև միջազգայինորեն կիրառվող պրակտիկաները եւ այդ բովանդակության ձևավորման եւ մասնագիտական կադրերի ձևավորման եւ իհարկե տեխնիկական հագեցվածության հարցում մեզ որոշակի աջակցություն ցույց տան։ Այս հարցում մենք պայմանավորվածություններ ունենք։
Și dacă aragațot în armaviri, el tență, sunt în ce bastă ume. Sunt că în ce ori de bănea și cea ca mici avea ret ca fați hântircica. Toc și dacă aragațot în armaviri, mi-a sinerlen cam vaiut zor, ararat armaviri. Și dacă gen, bani varce, pe tine cu achi este ocean, ia vântele, liazul, ținele, țara ocean, տարածել ենք ընտեղերում, որտեղ որպես լիազոր մարմին մենք կառավարում ենք իրականացնում, բայց իհարկե մարզային տրամաբանությունը չենք խախտի։ Բայց հիմա նոր ծառայություն ենք ստեղծում, տրամաբանական չի, որ հարաբերության ինչ-որ մարզում իրանք լիազորություններ չունենան։ Բայց Երևանում մենք չունենք, տենց խնդիր թե դե մեր տարածքներից դուրս տեսչականն է վերահսկողություն իրականացնում, այսինքն բնապահպանական իրավախախտումները տեսչականի վերահսկողության տակ են։ Շատ լավ, ամեն դեպքում այս հարցերին կարծում եմ նորից անդրադառնանք, օրենքը անհետաձգել է, բայց նորից հասկանանք մեզ այդ Երևանում, Երևանի հետ կապված որևէ բան մեզ պետքա, թե Երևանը մեր քանի որ անտար կառավարման պլաներով Երևանը կոտայքի մազի միասին է միացած, այսինքն Երևանը ըստ այդմ մտնում է։ Շատ լավ, շատ լավ, այլ հարցեր։ Քվեարկությունից առած էլիս շեշտում եմ, բովանդակային փոփոխությունը շատ էական է, այսինքն պետք չի, որ մենք նույն ձևի այլ հիմնարկում աշխատենք, պետք է ամբողջությամբ շրջադարձային փոփոխություններ լինեն, եւ դա պետք է տեսանելի լինի այդ ծառայության աշխատանքը։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։